Ողջույն հարգելիներ, ողջունում եմ Cisco CCNA-ի նվիրված հերթական դասընթացին։ Այսօր կսովորենք ինչպես upgrade անել մեր iOS համակարգը։ Ուրեմն, նախ առաջինը պետք է iOS-ը, այսպես ասած, պահպանել TFTP սերվերի վրա, դա արվում է այս հրամանով copy flash TFTP, եւ այնուհետեւ եթե մենք քաշում ենք այլ օպերացիոն համակարգ դեպի TFTP, սկսում ենք flash, այսինքն copy TFTP flash, այնտեղ եթե show flash տան, կտեսնենք երկու օպերացիոն համակարգ։ Պետք է հինը ջնջել, որպեսզի հաջորդ վերբերման ընթացքում վերբերնվի առաջին հանդիպած օպերացիոն համակարգը, առաջինը, սակայն հնարավոր է, որ մեզ նախկին օպերացիոն համակարգը բակափների համար պետք գա, այսինքն ինչ որ բան պատահի մեզ պետք գա։ Ուստի կա հրաման, որը այսպես ասած ասում է, թե որ օպերացիոն համակարգը վերբերնվի, դա boot system հրամանն է։ Կկատարենք ուրեմն լաբորատոր աշխատանք նախկին սխեմայով, ունենք TFTP server եւ ունենք router։ Բացենք TFTP server-ի սերվիսները, TFTP մեծացնենք այն, գանք այստեղ, մեծացնենք, enter, enable, so user exec mode-ից գանք privilege exec mode եւ copy, այժմ մի հատ show flash տանք, show flash, տեսնում ենք, ահա մեր օպերացիոն համակարգը, ինչ ենք անում, copy flash tftp, source file name նշում ենք, սա copy, դնում ենք այստեղ, տալիս ենք enter, address of remote host TFTP server-ը հասցեն, enter, եւ տանք օրինակ այսպես backup get spa get 15 get m 4 get bin get bin, սեղմենք enter եւ սպասենք, տեսանք, որ copy-ն բարեհաջող է գնացել, գանք այստեղ, գանք նորից TFTP եւ տենենք ունենք մենք այդ ֆայլը, թե ոչ, ահա, ահա backup spa 15.m4, կատարեցինք, հիմա մենք ուզում ենք նոր օպերացիոն համակարգ գցել մեր ուրեմն flash-ի մեջ, մեր սարքի մեջ։ Ես վերցել եմ այս օպերացիոն համակարգը, որը կա այստեղ, այս երկուսից մեկն է, սա է։ Ինչ ենք մենք անում, գալիս ենք այստեղ, կատարում ենք copy tftp flash address remote host, տալիս ենք TFTP server-ի հասցեն, file name-ն ենք նշում, այս file-ը, copy, եւ տեղադրում ենք այստեղ, destination file name-ը թողում ենք նույնը, copy-ն կատարված է, հիմա կատարում ենք show flash, տեսնում ենք, որ ունենք երկու օպերացիոն համակարգ, սակայն հիմա գործող օպերացիոն համակարգը սա է։ Մենք ուրեմն կարող ենք այն ջնջել եւ հաջորդ վերբերման ընթացքում առաջին հանդիպած օպերացիոն համակարգը կլինի սա եւ այն կվերբեռնի սա, սակայն մենք այդպես չենք անի, մենք կատարենք այլ ձև։ Ինչ մենք կանենք, մենք կանենք, կանցնենք global configuration regime, կատարենք boot system հրամանը, flash
եւ file name-ը, այսինքն տեղադրում ենք սա copy paste, սեղմում ենք enter, տալիս ենք end, պահպանում ենք մեր կոնֆիգուրացիան, copy running config, startup config, եթե հիմա show version տանք, տեսնում ենք, որ դեռ 15.1-ն է, բերեք show flash տանք, show flash, սա 15.1-ն է, ինչու է հիմա show version-ի մեջ այն նշում, որտեվ այն մեր ընթացիկ օպերացիոն համակարգն է, այն ներկայումս մենք աշխատում ենք այդ օպերացիոն համակարգում, մենք ուրեմն պահպանեցինք running configuration-ը, ասացինք թե boot system-ը որը պետք է բանանի եւ որ տալիս ենք reload, հիմա մեր օպերացիոն համակարգը պետք է փոխվի, decompressing-ը լինում, տեսնենք ինչ կստացվի, կաշխատի այն այս սարքի վրա թե ոչ, ահա enable show version, աշկիս չաշխատեց, ինչու չաշխատեց, երևի սա տվյալ սարքի համար չէ, տակ մի հատ գանք DFTP server, ինձ թվում է այսա կաշխատի, բերեք սա փորձենք, կցենք այստեղ, գանք Packet Tracer, բացենք, ուրեմն ինչ ենք անում, copy flash, չէ, կներեք DFTP flash 10.10.10.1 source file name, սա ենք նշում, չաշխատեց, որտեվ դա այլ սարքի համար էր այսպես նախատեսված, destination file name, enter, եւ տեսնենք ինչ կլինի, այսա ուրիշ, show flash, տեսնում ենք ունենք 3 օպերացիոն համակարգ, սա առաջինն է, սա վերջին վերսիան է, գնում ենք conf t boot system flash եւ վերջին, տալիս ենք enter, end, copy running config, startup config եւ տալիս ենք reload, տեսնենք ինչ կստացվի, հիմա պետք է ցույց տա այս վերսիան, decompressing-ը լինում, եթե սա չլինի ուրեմն կջնջենք մյու օպերացիոն համակարգերը, show flash, show version, copy running boot system, ինչ որ բանը այն չէ գնում, սա ինձ թվում է ուրեմն packet tracer-ի սխալներից է, կամ եթե դուք գիտեք սխալը, խնդրում եմ գրել comment-ներում, քննարկենք, սակայն իմաստը այն էր, որպեսզի TFTP server-ից դուք իմանաք, թե ոնց են iOS-ը upgrade անում, այսինքն այն հասանելի եք դարձնում router-ին, copy-եք անում նրա flash-ում, կամ boot system հրամանով գրում եք, թե որ
File-ը պետք է load կատարի, կամ էլ ջնջում եք մնացած օպերացիոն համակարգերը եւ այն վերբեռնում է։ Լավ, բերեք երևի թե ջնջենք, սենց անենք։ Ուրեմն show flash անենք, delete flash, սա ջնջենք։ Սա ջնջենք։ Past invalid detector marker, ինչու՞ չհասկացա։ Ամեն ինչ ա կներեք, delete, սա ջնջեցինք, հաջորդը այսի ջնջեցինք, delete flash, բերեք ջնջենք նաև այսը, ուրեմն եթե սայջ ստացվի, պետք է արդեն մանգալ պատասխանը ինտերնետում։ Հիմա տալիս ենք show flash, copy running to startup, եվ տալիս ենք reload, տեսնենք ինչ է մեզ հիմա համակարգը վերադարձնելու։ Դեռ դեկոմպրեսինգ է անում, հնարավոր է սա Cisco-ի գլյուկներից է։ Enable show flash, ահա տեսնում ենք, որ այն թարմացավ, ուրեմն ես ջնջելով արեցի։ Եթե գիտեք սխալը, թե որտեղ էր, որ նախքին ձևով չէր աշխատում, այսինքն boot system-ով, ապա գրեք, քննարկենք, ես եք փորձեմ իմանալ, թե ինչու այդպես չարեց, այլ ես ջնջեցի օպերացիոն համակարգերը եւ նա կթավ առաջին պատահած է։ Այսքան այս դասի համար շնորհակալություն, հաջողություն։